Հանրապետության էներգետիկ համակարգի զարգացման հեռանկարներին բազմից են կանդրադարձել։ Կառավարության այսօր հրավիրված նիստի օրակարգային առաջին հարցը համակարգի զարգացմանն ու ոլորտում աշխատանքի արդյունավետության բարձրացմանն էր ուղված։ Նոր արտադրական հզորությունների կառուցման վերակառուցման համար տրվում է արտադրական հզորությունների կառուցման կամ վերականգնման գործունեության լիցենզիա, իսկ կառուցումից հետո 1 այլ էլեկտրական էներգիայի արտադրության լիցենզիա, երկուսն էլ Արցախի Հանրապետության հանրային ծառայությունների և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի կողմից տրվող բարդ ընթացակարգով 60 օրվա ընթացքում տրվող լիցենզիաները։ Ներկայացված օրինագծով առաջարկում է տրամադրել 1 էլեկտրական էներգիայի արտադրության լիցենզիա, որի մեջ կներառվի էլեկտրաէներգետիկական համակարգում նոր արտադրական հզորությունների կառուցման վերակառուցման ժամանակահատվածը, դրանով իսկ կթեթևանա փաստաթղթաշրջանառությունը և երկուսի փոխարեն 1 լիցենզիայի ստանալու ժամանակահատվածը կկրճատվի 120 օրից մինչև 60 օր։ Օրինապաթեթի ընդունումն ու կիրառումը էլեկտրաէներգիայի հուսալի մատակարարում կապահովի։ Համակարգն այսօր պատրաստ չէ ամբողջ հզորությամբ աշխատել։ Ներդրումները սպառվող ծավալների կրկնապատիկ արտադրելու հնարավորություն կտան։ Թիրախային ժամում 700 միլիոն կիլովատ արտադրանքն է։ Ներդրման հիմնական նպատակն է բաժանել երկու մասի՝ վերակառուցել մեր ներքին ցանցը, ցածրավոլտ համակարգը, բաշխիշ համակարգը, գյուղերում այդ հրաժարվել հին փայտե կամ չգիտեմ արդեն վթարային, կիսավթարային հենասյուներից, բացի դրանից հետագայում ունենալ նաև զարգացած ավտոմատ կառավարվող համակարգ։ Հաջորդիվ գործադիրը հաստատեց էլեկտրաէներգիայի բաշխման համակարգում ապօրինի սպառման դեպքում սպառված էլեկտրաէներգիայի քանակի հաշվարկման մեթոդիկան։ Մի շարք հարցեր օրակարգում էին սահմանադրական բարեփոխումներով պայմանավորված։ Հաշվեքննիչ պալատի անդամները կուսակցության անդամ լինել չեն կարող։ Այս և այլ դրույթների մանրամասները արդարադատության նախարարն է ներկայացրել։ Նախագծի երկրորդ գլխում սահմանում են հաշվեքննիչ պալատի գործունեության սկզբունքները, որոնք գոխում են ինչպես նոր սահմանադրության նորմերից, այնպես էլ աուզիտի բարձրագույն մարմինների միջազգային կազմակերպության հռչակած ստանդարտներից։ Հաջորդ օրինապաթեթը դատական մարմինների անկախության բարձրացմանն է ուղված, այն նույնպես սահմանադրական պահանջ է։ Հարցերի մի մեծ փաթեթ սոցիալական ոլորտին էր առնչվում, դրանք հիմնականում կառավարության նախկին որոշումներում փոփոխություններ ու լրացումներ են նախատեսում։ Նախագծով առաջարկվում է կենսաթոշակ նշանակելու համար օրենքով սահմանված աշխատանքային ստաժի առկայության դեպքում 1992 թվականի սեպտեմբերի 1-ից մինչև 1994 թվականի մայիսի 1-ը ԼՂ զինված ուժերում զինծառայության, ինչպես նաև 1988 թվականի հունվարի 1-ից մինչև 1990 թվականի դեկտեմբերի 1-ը Չեռնոբիլի ատոմային էլեկտրակայանի վթարի հետևանքների վերացման աշխատանքներին զինծառայողների մասնակցության ժամանակահատվածները աշխատանքային ստաժում հաշվառել 1.5 չափով։ Բացի այդ, առաջարկում է սահմանել, որ ԽՍՀՄ և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ուժային մարմիններում զինվորական ծառայության ժամանակահատվածները անձի աշխատանքային ստաժում հաշվառվում են անկախ պարտադիր կենսաթոշակային սոցիալական ապահովագրության ենթակա լինելու և սոցիալական վճար կատարելու հանգամանքից։ Բազմասավակ ընտանիքների սոցիալական երաշխիքների ներվերաբերվում 2014 թվականին ընդունված որոշման լրացումն ու փոփոխությունը, որով 5 և ավելի երեխա ունեցողների համար կառավարությունը պարտավորվում է 3 տարվա ընթացքում առանձնատուն կառուցել կամ ձեռք բերել։ Առաջնահերթությունը կտրվի հաշմանդամություն ունեցող ծնողներին։ Վարչապետի հանձնարարականը վերաբերվում էր տանգների սահմանման վերահսկմանն ու հանցավոր համաձայնությունների բացառմանը։ Հաջորդ լրացումը վերաբերում է հիփոթեկային վարկավորման ծրագրից սպայական կազմի օգտվելու արտոնյալ պայմաններին։ Առաջարկվում է տոկոսադրույքների սուբսիդավորում բնակարանների ձեռբերման, կառուցման ու վերանորոգման ժամանակ։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ծրագրի գործելուց 190 սպա պատրաստ է օգտվել դրանից։ Արայք Հարությունյանը առաջարկեց ծրագիրը տարածել նաև մյուս ուժային կառույցների վրա։ Վարչապետը հանձնարարեց համապատասխան հաշվարկներ իրականացնել ու ներկայացնել կառավարությանը։ Մեկ այլ փոփոխությամբ Թալիշ Մատաղի համայնքներում էլեկտրաէներգիայի փոխհատուցման ծրագիր է առաջարկվում։ Թալիշ Մատաղի Ստոնաշեն գյուղական համայնքներում փաստացի բնակվող անձանց բնակարանում բնակելի տան օգտագործած էլեկտրաէներգիայի դիմաց պետական բյուջեի միջոցների հաշվին տրամադրել ֆինանսական աջակցություն։ Գործադիրը հաստատեց բժշկասոցիալական փորձակնության կարգը, առաջարկող փոփոխությունները գործնականում առաջացած խնդիրները լուծելուն ու փաստաթղթային քարքշուկներից խուսափելու համար է։ Առաջարկվում է անձի կամ նրա ներկայացուցիչ գրավոր պահանջի դեպքում տրամադրել վարչական վարույթի պատճենը։ Միաժամանակ որոշմամբ նախատեսվում է հաշմանդամի վերականգնողական անհատական ծրագիրը սոցիալական ծառայությունների տրամադրող տարածքային մարմին առաքել էլեկտրոնային եղանակով։
Օրակարգային հաջորդ երկու հարցերը առողջապահության բնագավառին են առնչվում։ Առաջին նախագծի նպատակը հիվանդների ճշգրիտ ախտորոշումն է, մյուս նախագիծը անբարեխիշ գովազդը կանխելուն էր ուղված։ Սույն նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է դեղերի բուժտեխնիկայի և բուժական մեթոդների գովազդի թույլատրության ընթացակարգերում առկա օրենսդրական բացերը վերացնելու, դեղերի բուժտեխնիկայի և բուժական ոլորտում անբարեխիղճ թյուր տեղեկություններ պարունակող գովազդ տարածումը կանխարգելելու, սպառողների ճշգրիտ և հավաստի տեղեկություններ ստանալու իրավունք ապահովող մեխանիզմներ սահմանելու անհրաժեշտությամբ։ Կառավարության նախկին որոշման փոփոխությամբ ճանապարհային երթևեկության կանոնները համապատասխանեցվում են օրենսդրությանը, սահմանվում են վարորդի սթափության վիճակի վզնման չափորոշիչները։ Մեկ այլ փոփոխությունը տրանսպորտային միջոցների հաշվառումն ու ապա համակարգի կիրառման գործառույթներն է կարգավորում։ Քանի որ տրանսպորտային միջոցների հաշվառման կամ վերահաշվառման ընթացքում բնության կայանում ավտոմեքենային դեռ հաշվառման համայնից չի տրամադրվում, առանց որի էլ հնարավոր չի ապակո ընկերությունների կողմից սեփականատերի հետ պայմանագրի կնքումը, ուստի նախագծով ապա պայմանագրի պահանջով կտեղափոխվի հաշվառման կամ վերահաշվառման գործընթացի վերջին փուլ։ Զորահավաքների ընթացքում ծագող անհարթությունները շտկելու սոցիալական արդարության վերականգնման նպատակով առաջարկվում է փոփոխություն կատարել զորահավաքների նախապատրաստության ու զորահավաքի մասին օրենքում։ Մտցվել եւ հստակեցվել է առողջական վիճակի պատճառով մշտական կողմնակի խնամքի, հսկողության, կարիք ունեցողների կամ առաջին խմբի հաշման ընդհանրի մասին հոգ տանող անձանց հասկացությունը և առաջարկվել սույն հոդվածի իմաստով նշված կատեգորիա տակ հասկանալ ամուսիններին, ծնողներին, գործունակ եղբայրներին, քույրերին և զավակներին։ Բացի այդ, ներկայաց գործող օրենքի նշված հոդվածի Դ ենթակետը հնարավորություն է տալիս զորավարքի ժամանակ տարկետում տրամադրել առական սեռի բոլոր այն քաղաքացիներին, ովքեր իրենց համակի տակ ունեն 4 և ավելի երեխա։ Օրակարգային վերջին երկու հարցերը շրջակա միջավայրի ու բնական ռեսուրսների ոլորտից էին։ Գործադիրը սահմանեց մետաղական օգտակար հանածոների փորձանմուշները հսկողական անալիզի ենթարկելու ու բուսական աշխարհի պետական կադաստրի տվյալների տրամադրման կարգերը։ Մարինա Մկրտչյան, Մերուժ Մարտիրոսյան, օր։